Բարի երեկո։ Առաջին լրատվական վերլուծականին այսօր հարցազրույց կտա միջազգային քրեական իրավունքի մասնագետ Քրիստոֆ Սաֆերլինգը։ Պարոն Սաֆերլինգը, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Հենց նոր դասախոսություն եք կարդացել քրեական արդարադատության վերաբերյալ երիտ թուրքերից մինչև նացիստներ լույս սփռելով մոտ 1 տար առաջ տեղի ունեցած իրադարձությունների վրա։ Ինչու է կարևոր այս պատմական էքսկուրսը, որն է դրա արժեքը գործնականում։ Գիտեք, այն գաղափարը, որ միջազգային իրավունքը պետք է առաջնորդվի հստակ չափորոշիչներով, որոնց հիմքում քրեական իրավունքն է, առաջացել է 1945 թվականին Նյուրնբերգյան դատավորության ժամանակ նացիստ հանցագործներին քրեական պատասխանատվության ենթարկելու համար։ Այս առումով պատմության մեջ ունենք փոփոխություն։ Նախկինում պատերազմական հանցագործությունները քրեական հետապնդման չէին ենթարկվում, լռություն էր տիրում, չէին բարձրաձայնվում երկու կողմերի իրականացրած հանցագործությունները։ Նացիստական սարսափելի հանցագործություններից հետո, որոնք տեղի ունեցան եւ արևելյան եւ արևմտյան ճակատում, դաշնակից տերությունները չէին կարող ձեռքերը ծալած կանգնել։ Նրանք պետք է ինչ-որ բան անեին ու զարգացնեին միջազգային իրավունքը։ Ահա թե ինչու մտածեցին, որ քրեական իրավունքը կարող է օգուտ տալ միջազգային հարաբերություններին, հստակ չափորոշիչներ ունենալու համար, թե ինչն է թույլատրելի, ինչը ոչ միջազգային օրակարգում։ Բայց դուք որոշել եք Նյուրնբերգյան դատավարության մասին խոսել հիմա եւ Հայաստանում։ Ինչու՞։ Հիանալի է, որ այժմ Հայաստանը միջազգային քրեական դատարանի անդամ է, քանի որ վերջինս, որ հիմնադրվել է 1989 թվականին այսպես կոչված Հռոմի ստատուտի ընդունմամբ, այն գաղափարի շարունակությունն է, որը ինչպես քիչ առաջ բացատրում էի, սկզբնավորվել է 1945-ին։ Այսպես կոչված սառը պատերազմի ժամանակ շատ բան տեղի չունեցավ, բայց Հռոմի ստատուտի ընդունմամբ մենք այժմ ունենք ոչ թե սիմվոլիկ, այլ իրական ինստիտուտ, որի հետ կարելի է հարաբերվել, արձանագրել նորմերի խախտումները, որոնք ստեղծվեցին Նյուրնբերգյան դատավորության ժամանակ 1945-ին։ Քանի որ Հայաստանը վերջերս դարձել է միջազգային քրեական դատարանի անդամ, բնական է, որ ես, որպես Նյուրնբերգյան սկզբունքների միջազգային ակադեմիայի ղեկավար, ցանկացա գալ այստեղ։ Պարոն Սաֆերլինգ, միջազգային հանրությունը դարձավ վկան Լեռնային Ղարաբաղից ավելի քան 100,000 հայերի բռնի տեղահանմանը։ Բռնի տեղահանումը ՄՔԴ իրավազորության ներքո է։ Միջազգային քրեական դատարանի իրավասությունը տարածվում է 4 հանցագործության վրա։ Առաջինը ցեղասպանությունն է, երկրորդ պատերազմական հանցագործություններն են, երրորդը մարդկության դեմ հանցագործություններն են եւ որոշակի հանգամանքներում ագրեսիայի հանցագործությունը։ Բռնի տեղահանումը կարող է դասվել պատերազմական հանցագործությունների եւ մարդկության դեմ հանցագործությունների շարքին։ Այսպիսով, եթե նման բան տեղի ունենա անդամ պետության երկրի տարածքում, ինչպիսին Հայաստանն է հիմա, դա կարող է լինել միջազգային քրեական դատարանի իրավասության ներքո։ Եթե բռնի տեղահանումը իրագործել է երկիր, այս դեպքում Ադրբեջանը, որը ՄՔԴ անդամ չէ, եւ դա արել է սեփական տարածքի վրա, հնարավոր է նրան պատասխանատվության ենթարկել։ Գիտեք, մի քիչ բարդ է, բայց ինչպես դուք ճիշտ նկատեցիք, կախված է նրանից, թե որ տարածքում է այդ հանցագործությունը կատարվել։ Դա պետք է տեղի ունենա կամ անդամ որևէ պետության տարածքում, կամ անդամ պետության քաղաքացու կողմից։ Այսպիսով, երբ բռնի տեղահանումը դիտարկում ենք որպես հանցագործություն, այն տարածքային որոշակի ընդգրկում ունի, որովհետև մարդիկ ստիպված լքել են իրենց երկիրը կամ ծննդավայրը եւ գնացել են այլ վայր։ Օրինակ, եթե վերջինս անդամ պետություն է, հնարավոր է գործի որոշակի իրավասություն, բայց ընդհանուր առմամբ կա անորոշություն, չկա 100%-անոց սահմանում միջազգային քրեական դատարանի կողմից։ Բայց կարող է լավ փաստարկ լինել, ասելով, այս մարդիկ ստիպված են եղել փախչել ոչ անդամ պետությունից անդամ պետության տարածք, ուստի նրանց վրա կարող է տարածվել միջազգային քրեական դատարանի իրավասությունը։
Հայաստանը բոլորովին վերջերս դարձավ միջազգային քրեական դատարանի անդամ, հետևաբար հազիվ թե կարողանա բռնի տեղահանումը քննության առարկա դարձնել ՄՔԴ-ում, բայց ինձ հայտնի է, որ դա կարող է անել այլ միջազգային քրեական դատարանի ավելի հին անդամ երկիր։ Ուզում եմ հարցի հստակ պատասխան լսել։ Բաքվին հնարավոր է պատասխանատվության ենթարկել բռնի տեղահանման համար թե ոչ, եթե այլ անդամ երկիր քննություն պահանջի։ Նախ մի բան հստակեցնենք, միջազգային քրեական դատարանի կողմից քննվող գործերը ոչ թե պետության, այլ անհատների դեմ են։ Դա սովորական քրեական դատարան է, սովորական քրեական օրենքներով։ Այսինքն անհատ հանցագործներ պետք է լինեն, հայցը չի լինի ընդդեմ Ադրբեջանի, այլ կլինի մարդկանց, ադրբեջանցի պաշտոնյաների դեմ, որոնք կարող են պատասխանատու լինել բռնի տեղահանման համար, բայց սա էլ իր հերթին կարող է քննվել դատարանի կողմից միայն համապատասխան իրավասություն ունենալու դեպքում։ Դատարանին պետք է տեղեկացնել իրավիճակի մասին, ուղղորդումը փաստացիորեն կարող է նախաձեռնել միջազգային քրեական դատարանի ցանկացած անդամ պետություն։ Հրաշալի է։ Քաղաքական հանրույթը ավելի քան 100,000 հայի, ավելի քան 10 ամսվա շրջափակման քաղցի մատնելուց հետո բռնի տեղահանումը անվանում է էթնիկ զտում։ Քաղաքական տերմին է օգտագործում իրավական բռնի տեղահանման փոխարեն։ Այս քաղաքական մեղմասության մեջ տեսնում եք Ադրբեջանին մարդկության դեմ կատարած հանցագործության պատասխանատվությունից ազատելու միտում։ Մարդկության դեմ հանցագործությունը կամ ավելի ստույգ էթնիկ զտումը իրավական տերմին չէ, ավելի շատ քաղաքական տերմին է, էմպիրիկ տերմին, որքան գիտեմ, այն սկսվել է կիրառվել Բոսնիայի պատերազմի համատեքստում, բայց իրավական տերմին չէ, ուստի չի կարելի ասել, որ էթնիկ զտումը ինքնաբերաբար դասվում է մարդկության դեմ հանցագործությունների շարքին։ Այնինչ կատարվածը բռնի տեղահանում էր, իսկ բռնի տեղահանումն մարդկության դեմ հանցագործություն է։ Այո, բռնի տեղահանումը կարող է որակվել որպես մարդկության դեմ հանցագործություն կամ որպես հետապնդում, այս տերմինը իրավական տեսանկյունից ավելի մոտ է էթնիկ զտմանը։ Այսպիսով, էթնիկ կրոնական հիմքով հետապնդումը ևս որակվում և բնութագրվում է որպես մարդկության դեմ հանցագործություն։ Ասել է, թե հարցին կարելի է մոտենալ տարբեր տեսակետներից։ Իբրև բարի կամքի դրսևորում Հայաստանը ազատ է արձակել բոլոր ադրբեջանցի ռազմագերիներին, հիմա Հայաստանում ռազմագերի չկա։ Այնինչ Բաքուն բանտում է պահում Լեռնային Ղարաբաղի քաղաքական ղեկավարությանը և մոտ 100 ռազմագերու։ Միջազգային հանրությունը քաջատեղյակ է սրան, բայց վերջերս լռում է այդ մասին։ Ինչպես կմեկնաբանեք։ Պետք է խոստովանեմ, որ միջազգային քրեական իրավունքի տեսանկյունից շատ բան չեմ կարող ավելացնել։ Ակնհայտորեն գործ ունենք քաղաքական սցենարի հետ, որը պետք է լուծվի քաղաքական մակարդակում։ Չեմ պատկերացնում, թե միջազգային քրեական իրավունքն ինչպես պետք է լուծում տա խնդրին։ Հայաստանի իշխանությունը Բաքվի դեմ միջազգային քրեական դատարանում իրավական գործընթաց չի նախաձեռնում, որպեսզի չվնասի խաղաղության պրոցեսին։ Ով կարող է անել սա Հայաստանի փոխարեն ու ով պատրաստ է դա անել ձեր կարծիքով։ Եվ կրկին գործ ունենք թեժ քաղաքական թեմայի հետ։ Գիտեք, սովորական քրեական իրավունքը, որը ղեկավարում է մեր առօրյան, տարբերվում է միջազգային քրեական իրավունքից, որն ավելի շատ քաղաքական ոլորտին է առնչվում։ Շատ ավելի բարդ է, այդքան էլ վստահելի չէ և բխում է քաղաքական անհրաժեշտությունից, քաղաքական ներուժի սահմաններում է։ Տեսականորեն ցանկացած անդամ երկիր կարող է դա անել։ Այո, ցանկացած անդամ պետություն կարող է միջազգային քրեական դատարանին կոչ անել քննել տվյալ իրավիճակը։ Քաղաքական կամք չկա։ Այո, հենց դա նկատի ունեմ, պետք է ավելի լայն նայել հարցին։ Խաղաղության պայմանագրերի, խաղաղ կարգավորումների պարագայում վստահ եմ, գիտեք, որ պետք է ավելի զգուշավոր լինել միջազգային քրեական իրավունքի կիրառման հարցում։
Արդարությունը կարող է խաղաղության հիմք հանդիսանալ, եւ ես կարծում եմ, ուրիշ ոչ մի բան։ Ենթադրենք Հայաստանի փոխարեն այլ անդամ երկիր է դիմում միջազգային քրեական դատարան։ Գործը կհամարվի առաջնահերթություն։ Այն, որ Ադրբեջանը ռուսական գազ է վաճառում արևմուտքին, չի խոչընդոտի արդարադատության իրականացմանը։ Կարծում եմ, այս հարցը եւս ավելի շատ առնչվում է քաղաքական միջավայրին։ Հարցը հետևյալն է. միջազգային քրեական դատարանը քաղաքականացված իրավական կառույց է, թե ոչ։ Միջազգային քրեական դատարանը տարբեր մարմիններ ունի, որոնցից մեկն էլ դատախազությունն է։ Գլխավոր դատախազը Քարիմ Քանն է, նա է պատասխանատու օրենքի շրջանակում ռազմավարության մշակման համար։ Արդարադատությունն անկախ է նաև դատախազությունը, ինչպես նաև դատախազը, ուստի նա է որոշում իրավական շրջանակը, նա է որոշում, թե որ գործն է առաջնային։ Եթե դատարանը քաղաքականացված չէ, ենթադրում եմ կարող ենք ակնկալել տրիբունալ, որը կզբաղվի ադրբեջանական ագրեսիայով, ինչպես ուկրաինացիները այսօր ունեն Ռուսաստանի ագրեսիայով զբաղվող տրիբունալի ակնկալիք։ Ճիշտ է։ Ագրեսիան որպես հանցագործություն միջազգային քրեական դատարանի տիրույթում է։ Այն օրենքով համարվում է հանցագործություն, բայց միևնույն ժամանակ միջազգային քրեական դատարանը չի կարող հետապնդում սկսել ագրեսիայի հիմքով։ Եթե երկու կողմերը չգան համաձայնության եւ չընդունեն դատարանի իրավասությունը, չեմ կարծում նման բան լինի Ռուսաստանի կամ Ադրբեջանի պարագայում։ Ուզում եք ասել, որ անգամ եթե տրիբունալ ձևավորվի, այն կարող է գործել միայն Ռուսաստանի համաձայնության պարագայում։ Ես ասում եմ, որ միջազգային քրեական դատարանն իրավասու չէ դատելու ագրեսիայի հանցագործությունը, քանի դեռ Ռուսաստանը եւ Ադրբեջանը չեն ընդունել այդ հանգամանքը, բայց եթե ստեղծվի օրինակ հատուկ տրիբունալ, դա այլ պատմություն կլինի։ Դու կարող ես դա անել ունենալով գործընկերներ, որոնք բավականաչափ կամք կունենան քեզ աջակցելու համար, կլինի ՄԱԿ-ը կամ Եվրամիությունը։ Բայց երբ նայում ենք Ռուսաստանի եւ Ուկրաինայի շուրջ ստեղծված իրավիճակին, միջազգային հանրությունն այս հարցով շատ ամբիցիոզ քննարկումներ է անում։ Ես չեմ կարող կանխատեսել, թե այս ամենը ինչ ելք կունենա, կստեղծվի արդյոք հատուկ տրիբունալ, թե ոչ, չգիտեմ։ Դատարանի գործունեության մեխանիզմների փոփոխություն դիտարկվում է։ Ինչպես նշեցի, միջազգային քրեական դատարանը չունի իրավասություն ագրեսիայի հանցագործության վրա, ուստի եթե ցանկանում ես, որ ագրեսիայի հանցագործությունը դատապարտվի, այլ կառույց է անհրաժեշտ, պետք է նոր տրիբունալ ստեղծել, հենց այս հարցն է քննարկում միջազգային հանրությունը, որպեսզի ունենա բավականաչափ լիազորություն ագրեսիայի հանցագործությունը դատելու համար եւ հետապնդի Ռուսաստանին Ուկրաինայում ագրեսիա իրականացնելու համար։ Սեղանին մի քանի լուծում կա, որոնցից յուրաքանչյուրն ունի իր բարդությունները, երբ հերթը հասնում է գործարկմանը, չեմ կարող կանխատեսել, թե ինչ կլինի։ Որոշ փորձագետների կարծիքով Ռուսաստանը մասնակցել է ադրբեջանական ագրեսիային եւ բռնի տեղահանմանը Լեռնային Ղարաբաղի հայերի, սա կարող է դեր խաղալ տրիբունալի ստեղծման համար։ Շատ տեղեկություններ չունեմ այս գործի փաստերի մասին, ուստի չեմ կարող ասել։ Միակ բանը, որ կարող եմ հստակ ասել, այն է, որ եթե հանցագործությունը կատարվել է միջազգային քրեական դատարանի անդամ պետության տարածքում, տվյալ դեպքում Հայաստանում, բոլորը, որոնք պատասխանատու կլինեն այդ հանցագործության համար, կարող են պատասխանատվության ենթարկվել, լինի դա Ռուսաստանը, թե Ադրբեջանը, յուրաքանչյուրը, ով կմասնակցի այդ հանցագործությանը, կհամարվի հանցագործ եւ կարող է միջազգային քրեական դատարանի կողմից ենթարկվել պատասխանատվության։
Այլ քաղաքական քմահաճույքների թվում Ադրբեջանը նաև պահանջում է, որ Հայաստանը միջազգային դատական ատյաններից հետ կանչի հայցերը, ակնհայտ է այն պատճառով, որ պարտվում են։ Ինչպես պիտի վարվի Հայաստանը ձեր կարծիքով։ Եվ ինչ հետևանքներ հայցերը հետ կանչելը կարող է ունենալ հետագա հայցերի ճակատագրի վրա։ Ինձ համար շատ դժվար է պատասխանել այս հարցին։ Ես Հայաստանի քաղաքականության կամ տարածաշրջանային քաղաքականության հարցերով փորձագետ չեմ։ Թույլ տվեք վերաձևակերպել հարցը, եթե Հայաստանը հետ կանչի հայցերը, ինչպես դա կանդրադառնա Հայաստանի հեղինակության վրա միջազգային դատական ատյաններում։ Ընդհանուր տեսանկյունից կասեմ, որ դատական գործընթացն ավելի լավ է, քան պատերազմը կամ զինված հակամարտությունը։ Ուստի փաստարկների ներկայացումը դատարան, կարծիքների փոխանակումը, այնուհետև դատարանի վճիռը ավելի նախընտրելի են, քան որևէ այլ բան։ Իհարկե, այն ենթադրում է, որ բոլոր կողմերը պետք է ընդունեն ընթացակարգը։ Բայց որքանով տեղյակ եմ, եւ Հայաստանը, եւ Ադրբեջանը դատական հայցեր ունեն միմյանց դեմ, որոնք ներկայացվել են Արդարադատության միջազգային դատարան։ Ուստի ավելի լավ չի լինի շարժվել առաջ ու թող դատարանը վճիռ կայացնի։ Սա կլինի խնդրի լուծման ողջամիտ որոշում։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Միջազգային քրեական իրավունքի փորձագետ պրոֆեսոր Քրիստոֆ Սաֆերլինգը հարցազրույց տվեց առաջին լրատվական վերլուծականին։